Ընդհանրապես պիտի շնորհակալություն լինենք, շնորհակալ լինենք Աննա Հակոբյանից, որովհետև նա ըստ էության բացահայտեց կրթությունը նորաձև է շարժման նպատակը, դա խուլիգանությունն է։ Փաստորեն մենք հասկացանք այդ շակերտավոր նորաձևությունը ինչի մեջ էր արտահայտվում, հակառակ պարագայում կրթություն նորաձև է սլոգանը շատ դատարկ էր, հակագիտական, որովհետև կրթությունը չի կարող նորաձև կամ մոդայիկ լինել, կրթությունը անհրաժեշտություն է, իմպերատիվ է, պետք է, եւ հիմա պարզվեց փաստորեն, որ նրանց կրթության նորաձևության հմայքը խուլիգանությունն է։ Իսկ եթե ավելի լուրջ ձեր հարցին պատասխանեմ, Նիկոլ Փաշինյանն ու նրա կինը, նրանց թիմը, սա միտումնավոր են, նման վարքագիծը միտումնավոր է, սա ամենևին էլ խուճապի նշան չէ իմ կարծիքով, սա ավելի շատ իրենց էլեկտորատը մոբիլիզացնելու փորձ է, իսկ իրենց էլեկտորատը լյումպենից բաղկացած այդ էլեկտորատը այս թեզերը իրեն շատ հոգեհարազատ է համարում։